Ուզում Հոսեփի օրինակը վերեմ, սա շատ տարածված օրինակ է, պարզապես Հոսեփի օրինակը վերեմ, նայեք ինչ եղավ Հոսեփի հետ ծեր։ Հոսեփը երազներ տվեց Աստված իրան, եւ Աստված երազի միջոցով խոսաց Հովսեփի հետ եւ լավ ապագա խոստացավ։ Եվ մենք երբ որ նայում ենք Հովսեփի կյանքը որպես լավ ապագա օգտագործված, տեսնում ենք ինչ տեղ ունեցավ Հովսեփի ցեներ։ Մեր պատկերացմամբ Հովսեփը պետք է երազներից հետո ցեներ մեծ ուժ ձեռբերեր, լավ շրջապատ ձեռբերեր, մեծ հարստություն ձեռբերեր, մեծ իմաստություն ձեռբերեր եւ դառնալ Եգիպտոսի կառավարիչ։ Մարդկային պատկերացումով այսինքն աստիճաններով պետք է գնալ, լեվելներով պետք է հաջողության մակարդակներ աշխարհի գնալ ու հասնել իր ուզածին։ Մենք տեսնում ենք Հովսեփը երազներից հետո խափվեց, բանտար եղբայրների կողմից դավաճանվեց, կծվեց փոսը, փոսից հետո վաճառվեց, վաճառվելուց հետո դառա ստրուկ, ստրուկից հետո դառա բանտարկյան։ Անհույս վիճակից դառավ մեկ էլ Եգիպտոսի կառավարիչ։ Որտեղից Աստված ուր հասցրեց, բայց ո՞ր ճանապարով, ոչ թե մեր մարդկային պատկերացած ճանապարով, այլ Աստված ուներ իր տարբերակներն ու ճանապարները Հովսեփին դարձնելու են ինչ որ ինքնուրույն։ Մեր ճանապարները, դրա համար Աստված ասում է, մեր ճանապարհը, աշխարհի ճանապարհը եւ Աստծո ճանապարհները տարբեր են։ Ճիշտ ու Աստված մեզ անցկացնում է այնպիսի ճանապարհներով, նայեք, այնպիսի ճանապարհներով, որը այս աշխարհի ճանապարհները չեն։ Օրինակ, մարդկային ճանապարհով, սովային ճանապարհով, դժվարության ճանապարհով, տառապանքի ճանապարհով, ասում ես, «Արա չի բռնում էլ այս ճանապարհը»։ Դեր քո ասածը ու իմ ապրած, իմ գնացածը չի բռնում իրար հետ։ Ու կասկած է գալի քո մեջ, արդյոք սայն Աստվածն է, որ էդի խոստացել է։ Բայց հենց հավատքը Աստծո նկատմամբ պետք է, որ այդ ճանապարհը մարդը անցնի, որովհետև փաստացի շատ ժամանակ մարդը իշխում, ասում միշտ այդպես պետք է լինի։ Բայց երբեմն գալիս է, երբեմն շատ է գալի, երբեմն քիչ է գալի։ Բայց այդ հավատքը, ոչ թե Աստծուն է պետք, որ Աստված ինչ որ բաներ անի, հլը ինձ է պետք այդ հավատքը, որ ես քայլեմ առաջ, որ ես քայլեմ առաջ, որ ես լեզուս պահեմ ատամներիս տակ, որ ես մեղչը գործեմ, որ ես ճիշտ պահեմ, որ համբերեմ, որ ուժեղ լինեմ, որովհետև հավատալիմ է, Սառայի համար գրված է, Սառան ասեց, հավատա, որովհետև ընդունեց սերմը, սերմը, այդ զորությունը ընդունեց երեխա ունենալու, որովհետև հավատալին համարեց խոստացողին։ Սառան գնաց այդ քայլի երեխա ունենալու, որովհետև ասում չէ, որ Աստված ասում է, որը մի բան կա, ասողին հավատարիին համարեցին։ Մենք պետք է ասողին խոսքը մեզ փոխանցողին, ասում հավատարիին համարեն, որ ինքը տարավ ճանապարհով կանցկացնի։